Առանց լույսերի բեմն անշուքեր թվում, բեմի հրաշքն ու դերասանների իսկական վարպետությունը երևաց լույսի և մթության խաղի մեջ։ Երբեմն դժվար էր հավատալ, որ բեմում ընդամենը 3 դերասան է։ Ներկայացումը Կանտիերի թատրոնի Կորեա թատրոնի դերասանների մայրենի լեզվով էր, բայց վստահ են հասկանալի էր իտալերեն բառ անգամ չիմացող արցախցի հանդիսատեսի համար։ Չեմ կարծում, թե բառերի անհրաժեշտություն կար, երբ իսկապես ինչ-որ բան ես ուզում ասել, մարմնի լեզուն էլ բավական է։ Մենք միջազգային լեզվով ենք խոսում, յուրաքանչյուրն էլ մեզ կհասկանա։ Ուրախ եմ, դալիճ լեփլեցուն էր հանդիսատեսը ջերմ ու զգացմունքային։ Լուսային պարզնարկների հետ դերասաններն օգտագործում են նաև ընթացքում բազմիցս փոխվող կենցաղային առարկաներ, հիմնականում պլաստիկայից։ Այստեղից էլ ներկայացման անունը պլաստիկայի գին էր։ Արցախի թատերական աշխարհի հնաբնակներից Լեոնիդ Հարությունյանը ներկայացումը գնահատում է նախ որպես նորույթ Արցախի հանդիսատեսի համար և ապա սահմանափակ հնարավորություններով հետաքրքիր աշխատանք ներկայացնելու օրինակ տեղի մասնագետների համար։ Սա ժամանակակից թատրոնի այդպես բոլոր տեսակի տիկնիկային, մնջախաղային, կրկեսային և սիմվոլիկ թատրոնի սկզբունքների մի խառնուրդ է։ Այստեղ հասարակ առօրյական թվացող իրերի օգտագործման, նրանց տարբեր տեսակի ֆունկցիոնալ օգտագործման և մարդկային մարմնի հնարավորությունների սինթեզն է։ Կորեա թատրոնի ներկայացուցիչները գիտեին, որ Արցախ գալով Ադրբեջանի սև ցուցակում են հայտնվելու։ Մեզ համար կարևոր է հենց նման երկրներում հանդես գալը, առաջին անգամ չէ, որ այդպես ենք վարվում, կարևոր է հենց պատերազմից խաղաղության անցնող մարդկանց կողքին լինելը։ Թատերախումբը ի դեպ արդեն Իսրայելի սև ցուցակում է Իրանում ունեցած ներկայացումներից հետո, իրենք արվեստ են ներկայացնում և ուրախ են, որ գնահատվեցին նաև Արցախցի հանդիսատեսի կողմից։ Նորայր Հովսեփյան, Մեյուժա Մարտիրոսյան, օր